քննության մեկնարկը տրված է։ Սպայական վկայականների ստուգման ու հրահանգավորմանը հաջորդում է ատեստավորման գործընթացում ներգրաված սպաների քրեական պատրաստության քննությունը։ Մենահատ հրաձգությամբ ու քրեակերտով ատեստավորում հանձնող զինծառայողները մեկը մյուսի հետևից խոցում են մոտ եւ հեռու թիրախները։ Աջ, վերջ։ Արդեն երկրորդ ամիսն է, ինչ բանակում կամավոր հիմունքներով անցկացվում է ատեստավորման գործընթացը։ Այս սպաների համար, սակայն, ատեստավորումը կրում է պարտադիր բնույթ, քանի որ պաշտպանության նախարարի հրամանով նոր պաշտոնի նշանակման աջորդող ամիսներին սպան պարտավոր է անցնել ատեստավորումն ու գործնականում հավաստել իր տեսական գիտելիքների քրական և ֆիզիկական պատրաստության բավարար աստիճանը։ Պարտադիր հիմունքներով իրականացնող քննական գործընթացի ներգրաված սպաներից է նաև հենց այդ նույն ատեստավորման գործընթացը համակարգող բաժնի պետի տեղակալ փոխգնդապետ Մալխասյանը։ Ընդգրկված եմ ատեստավորման ցուցակներում պարտադիր հիմունքներով, որովհետև նշանակվել եմ ես պաշտոնի և փոխել եմ խումբս։ Քրեական պատրաստության քննությանը գերեզանց հանդես եկած սպան անկեղծանում է իր համար պատի և արժանապատվության հարցեր քննությունը բարձր արդյունքներով հանձնելը։ Պատվի հարց է, որ ես ինքս եմ համակարգում այդ բաժնի աշխատանքները և համարվում եմ ատեստավորման գործընթացը համակարգող բաժնի պետի տեղակալը։ Ատեստավորման գործընթացով մենք կբարձրացնենք զինված ուժերի համ մարտունակությունը, համ սպայական, ենթասպայական և շարքային կազմի ֆինանսական ապահովությունը, ինչպես նաև նրանց գիտելիքների մակարդակը։ Իր ուժերի և գիտելիքների հանդեպ վստահ է նաև Լևը։ Ատեստավորմանը պատրաստվում եմ արդեն տեղափոխման օրվանից, կարելի ասել սկսած համարը, մոտ մի 3 ամիս է։ Ասում է մեծ սպասարկներ ունի տվյալ գործընթացից, քանի որ տեսնում է, ինչ դրական ազդեցություն է այն թողնում զինծառայողների պատրաստության մակարդակի բարձրացման վրա։ Շնորհիվ ատեստավորման հավականին տենդենցիա կա, որ բոլորը զբաղվում են ֆիզիկական պատրաստության վրա, իրանց մակարդակը ավելի է բարձրանում այդ իսկ պատճառով, ինչպես նաև կբարձրանա հանձնողների դրամական բավարարումը, որը կլուծի կողմնակի այլ խնդիրներ, որոնք որ կնպաստեն նույնպես մեր ծառայական պարտականությունների ավելի բարձր մակարդակով կատարման։ Շադրություն, վերջ։ Քնությունների շրջանակում ստուգում են նաև նոր պաշտոնների նշանակված սպաների ֆիզիկական պատրաստվածության մակարդակը։ Ատեստավորվող անձնակազմը քնություն է անցնում ձգումներ պատածողի վրա և վազք վարժաձևերից։ Շադրություն, վերջ։ Քննական այս պահանջները սպաները նույնպես հաղթարում են առանց մեծ դժվարությունների։ Ատեստավորմանը տրամադրված է շատ լավ։ Ատեստավորման մասին դրական է արտահայտվում նաև փոխգնդապետ Բաբայանը։ Ասում է, մեկնարկած գործընթացը ակամայից հորդորում է զինծառայողներին ուշադրություն դարձնել թե քրեական, թե շարային և թե ֆիզիկական պատրաստությանը։ Անձնական փորձ եմ ասում, որ սկսել եմ ավելի շատ զբաղվել, ավելի շատ պարապել, անգամ սննդակարգիս եմ հետևում, որպեսզի ունենամ ավելի պատշաճ տեսք, շարային տեսք։ Ատեստավորման պարտադիր մասն է նաև մասնագիտական հարցաշարերի միջոցով սպաների տեսական գիտելիքների վերհանումը։ Թեստային առաջադրանքների միջոցով ստուգում են նրանց մասնագիտական գիտելիքներն ու ծառայական պարտականությունների իմացությունը։ Համփոփելով վերոյշյալը, սպաները միաբերան նկատում են պաշտպանության նախարարի անմիջական ուշադրության ներքո գտնվող ատեստավորման գործընթացը, փաստացի խթան հանդիսացավ, որպեսզի զինծառայողները առավել լուրջ մոտեցում և լրացուցիչ ժամանակ հատկացնեն ինքնակատելը գործմանը, քրեական և ֆիզիկական պատրաստությանը։ Մոտ 2 ամիս է ատեստավորում է անցկացվում։ Արդյունքներով բավականին մենք դրական կողմեր ունենք և զինծառայողները ավելի շատ են շահագրգռվում, որ ներգրավեն ատեստավորման պրոցեսում և անցնեն ատեստավորում։ Ներսես Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ,